Լավ, մեր այսօրվա հանդիպման թեման է մասնագիտության կրթական ծրագրերի վերանայումը ուսանողների գնահատման բարելավման նպատակով։ Ես Քրիստինան եմ, Սողիկյան, Երևանի Բրյուսի Վերանման պետական լեզվահասարակագիտական համալսարանից, Անգլերենի հաղորդակցված թարգմանության արդյունքի համար։ Ես կցանկանայի նախ եւ առաջ բոլորիս համար ընդհանուր լեզու եւ ընդհանուր լեզվական տիրույթ ու խոսույթ սահմանելու նպատակով առաջադրել մի քանի եզրեր կամ եզրույթներ, որոնք կիրառելի են կրթության մասին այսօրվա խոսույթում եւ որոնցից բազմիցս կանդրադառնամ իմ խոսքի ընթացքում։ Մասնավորապես խոսքը որակավորումների ազգային շրջանակի մասին է։ Կարծում եմ բոլորս գիտեք այս փաստաթուղթը, որը իր ներկայիս տեսքով հաստատվեց անցյալ տարի հուլիսին, այստեղ աթոռը կարող եք մոտենալ, ես իմ իրենն եմ կարող եմ քիչ։ Չէ, ես Քրիստինա, այստեղ կա ազատ։ Որակավորումների ազգային շրջանակն է եւ իր ներկայիս տեսքով որակավորումների ազգային շրջանակը հաստատվեց կառավարության որոշմամբ հուլիս ամսին անցյալ տարվա հուլիսի 7-ին։ Երկրորդ եզրը, որը օգտագործելու ենք այսօր, մասնագիտության կրթական ծրագրերն են կամ համառոտ ԲԿՑ-ները, եւ սրանց մասին նույնպես շատ կխոսենք, եւ ամենակարևոր եզրը, հավանաբար, որին այսօր արդեն անդրադարձ եղավ եւ որի մասին այսօր արդեն խոսվեց, ուսումնառության արդյունք կամ վերջնարդյունք կամ կրթական վերջնարդյունք տերմինն է, learning outcome անգլերենով։ Այնուամենայնիվ, այս երկու վերջին եզրի մասին խոսելիս ես կցանկանայի, որպեսզի մենք մեր մտահոգության մեջ ունենանք այդ հստակ տարբերակումը ակնկալվող կամ նախատեսվող կրթական վերջնարդյունքների եւ ձեռքբերված կրթական վերջնարդյունքների մասով, որովհետեւ եթե այսօր մենք խոսում ենք գնահատման մասին, ըստ էության գնահատումը այն գործիքն է կամ այն միջոցն է, որը թույլ է տալու մեզ հասկանալ, թե որ չափը մեր ուսանողը կարողացել ձեռք բերել մեր կողմից նրա համար նախատեսված, ակնկալվող, պլանավորված վերջնարդյունքը։ Այսպիսով, եթե մենք խոսում ենք առհասարակ մասնագիտության կրթական ծրագրերի վերանայման մասին, ապա ի՞նչ հաճախականությամբ կամ երբ ենք մենք այդ ծրագրերը վերանայում։ Արդյոք մենք ՄԿՑ-ի մակարդակում վերանայումը կատարում ենք ամեն օր։ Ոչ։ Եվ նույնիսկ բնականաբար ոչ։ Գուցե ամեն կիսամյակ։ Էլի ոչ։ Ինչու՞։ Այո, որովհետև պլանը հաստատվում է։ Իսկ գուցե ամեն տարվա սկզբին, ամեն տարի մենք ուզ պլան ենք վերանայում։ Ծրագիր ենք վերանայում։ Այո, նա ծամնոցը։ Կարա, այստեղ ասացի ուզ պլանը, այո, բայց ՄԿՑ-ն ոչ։ Եկեք հասկանանք ուզ պլանն ինչ է, ՄԿՑ-ն ինչ է, եւ հետո անցնենք առաջ, որովհետև կարծես թե ինչ է ուզ պլանը, ինչ է ՄԿՑ-ը։ Այո, կազմելով դինելով ՄԿՑ-ի պատասխանատուն, կարող եմ ասել, որ ՄԿՑ-ն գրեթե ամբողջ այդ երկու տարվա համար է, հա, ընդհանուր ճնշման ոչ մասնագիտության իսկ ուսումնական ծրագիրը կամ պլանը եւ որոշակի դաստոպոսի փոփոխություն կարող է արժան դերակացքով բնականաբար վերանայումներով ուսումներով հանդես որոնք այո ծոցեցվում են ես բոլորս համաձայն եմ այս տեսանկյանը, որ ծրագիրը այլ է, ուս պլանը այլ է։ Ես չգիտեմ ձեր ինստիտուցիոնալ կարգով կամ ընթացակարգերով ինչպես է, այնուամենայնիվ ըստ իմ ընկալման, հա, խնդրեմ, համաձայն եմ։ Անայ Բրիճան, Երևան պետական համալսարանը։ Դրան կրթական ծրագիրը տվյալ որակավորման համար է, եթե մագիստրոսական կրթական ծրագիրը 2 կամ 2.5 հերակայի համար, բակալավրիատի համար 4 տարի։ Կրթական ծրագիրը նախանշում է եւ բոլոր դասընթացները համապատասխան նկարագրիչներով եւ տվյալ ծրագրի ամբողջ մասնագիրը։ Ուսումնական պլանը փոխում է կրթական ծրագրից եւ ըստ կիսամյակների նախանշում է
աշխատանքի ամբողջ ընթացքը։ Դասախոսություն, գործնական աշխատանք, պրակտիկում եւ այլն։ Հիմա եթե մենք խոսում ենք ՄԿՑ-ի բարեփոխման մասին, մենք ամեն տարի ՄԿՑ բարեփոխում։ Ամեն տարի չենք բարեփոխում, բայց ելնելով անհրաժեշտությունից, ենթադրենք ձեր մենք քիչ առաջ խոսեցինք պրակտիկ աշխատանքի մասին, այո, չէ՞։ Ինչ որ բաներ փոխվել է, կարելի է դա ոչ թե ամբողջական ծրագիրը փոխել, այդ ծրագրի մեջ փոփոխություններ կան հնարավոր, որը թույլատրել է։ Եվ որ մակարդակումը կլինի իմ հարցը, բայց դուք ձեր ուղղակի ինչ որ հետևություններից կամ ինչ որ վերլուծությունների համար կա մշտադիտարկման կարգ նման ընդհանրակարգերի համաձայն եւ շատ լավ փուլով որ հաստատվում է փուլովը փոփոխությունների համար շատ կարեւոր հարցադրում բարձրացրիք եւ այստեղ փաստորեն մենք մի քանի բանի մասին ենք խոսում միաժամանակ մենք խոսում ենք մասնագիտության կրթական ծրագրի մասին մենք խոսում ենք ուսումնական պլանի մասին եւ խոսում ենք համապատասխան արքերի կամ ընդհանրակարգերի մասին, որոնցով մենք կարևորում ենք այդ համապատասխան ՄԿՑ-ների վերանայումը։ Ես հարց ունեմ, պարզապես փորձի փոխանակման կտրվածքով, որ հաստատություններում մենք այսօր ունենք այդպիսի կարգ, որը սահման կան այդպիսի հաստատություններ, որտեղ սահմանվում է ՄԿՑ-ի բարեփոխման, վերանայման, գնահատման, հաստատման կարգը։ ԵՊՀ-ում կա այս բանին մենք հենց այդ աշխատանքով զբաղվում ենք, որովհետև մենք էլ ենք հենց այդ աշխատանքով զբաղվում եւ կարգը ըստ էության մենք այս ամիս պիտի հաստատենք դիտորդով եւ փաստորեն ես շատ ուրախ եմ որ այս հարցը բարձրացվեց, որ ՄԿՑ-ի վերանայումը փաստորեն դառնում է ուհի ռազմավարական զարգացման, ոչ թե ՄԿՑ-ի վերանայում, այլ ուսումնական գործընթացի կազմակերպման կարգի վերանայում է, որը տանում է դեպի լաուրիշա։ Չէ, ես ինչու եմ այդ հանգամանքը ընդունում, որը քանի համար է։ Տանում է նաև ՄԿՑ-ի։ Հիմա ես ուսանել եմ հիմա մագիստրոսական ծրագրում։ Չէ, ուսումնական գործընթացի կազմակերպումը դա եւ կառավարման իսկ ՄԿՑ-ն չի ասպեկտներ կարող է ունենալ։ Չէ, դուք ասացիք ինչ ընդհանրակարգեր, կանոնակարգեր, նաև դա է, որ նրան նպաստում է, այո, բայց ես կուզեի նաև կիսվել այստեղ Բրյուսի ՎԱՄ լեզվահասարակագիտական համալսարանի փորձով, որտեղ տեմպուսը լայն ծրագրի մեր գործողությունների արդյունքում մենք եկանք այն եզրակացության, որ անհրաժեշտ է, որպեսզի ինստիտուցիոնալ մակարդակում մենք ունենանք կոնկրետ կարգ, որով կսահմանվի ՄԿՑ-ի ստեղծման, վերանայման, գնահատման եւ հաստատման կարգը։ Այսինքն սա մի ինստիտուցիոնալ կարգ է, որը այսօր գործելու է որպես աշխատանքի կազմակերպման իրավական հարթակ կամ շրջան։ Փաստորեն մենք ասցինք, որ ՄԿՑ-ն ամեն տարի չենք փոխում եւ չենք վերանայում, մենք ուս պլանում որոշակի 10%-ի կարգի փոփոխություններ կարելի են։ Բոլորս համաձայն ենք հրաշալի։ Իսկ ամեն շրջափուլին Շրջապուն ասելով ես նկատի ունեմ մասնագիտության մագիստրոսական ծրագրերի համար 2-2.5 արկա հեռակա, մագիստրոսների համար 4-4.5 5 Այո։ Այո, շնորհակալություն։ Եվ շատ կարևոր է եւ շատ մեծ բարեբախտություն է, երբ այս ցիկլը համընկնում է հավատարմագրման ցիկլերի հետ։ Պաստորեն ստացվում է, որ դուք զուգահեռաբար կատարում եք մի գործողություն, որի արդյունքը շոշափելի կերպով դուք կզգաք արդեն հավատարմագրման արդյունք։ Հիմա, ինչ է նշանակում մասնագիտության կրթական ծրագրի վերանայում, եւ ես հիմա այստեղ խոսում եմ իմ դիրքերից, ես ու ասում պետք է այսպես անել, պետք է այնպես անել, չկա մի տեղատոմս, չկա մի ձև, երբ այսօր մեր ուսանողը, որը panel-ին նստած էր, ասում է դասախոսը պետք է, դասախոսը պետք է, իհարկե ինչա դուր եկավ այդ պետք են պարտադրող երիտասարդական իրացիոնալ, հա, այդպես ոգևորությունը, բայց ես կարծում եմ, որ այստեղ այն հարթակն է, որտեղ մենք իսկում ենք մեր մասնագիտական փորձառությամբ, եւ ես կխոսեմ պարզապես այն մասին, թե ինչպես եմ ես դա արել։ Բայց սրանք առայժմ հարցեր են մեր ընդհանուր քննարկման համար։ Հիմա, երբ մենք վերանայում ենք մեր մասնագիտության կրթական ծրագիրը, ի՞նչն ենք վերանայում։ Կրթական վերջնարդյունքներն ենք վերանայում։ Վերջնքը խոսենք սրա մասին։ Վերանայում ենք արդյոք առանձին դասընթացների կամ կրթական բաղադրիչների վերջնարդյունքները։ Դասավանդման եւ ուսումնառության մեթոդաբանությունը, գնահատումը,
ռեսուրսների տրամադրումը եւ հատկացումը ի՞նչն ենք վերանայում, երբ ՄԿԾ-ն ենք վերանայում։ Ավելի շատ առարկաներ ենք վերանայում։ Չէ, չէ։ Ավելի շատ տարբեր դասընթացներ ու տարբեր առարկաներ ենք վերանայում։ Ոչ, վերանայման պահանջը որտեղից է եկել։ Եթե դա աշխատուժական շուկայի պահանջ է, այո, նաև վերանայում ենք մոդուլները, դասընթացները։ Մոդուլ ասելով նկատի ունեք դասընթացները։ Հիմա որպեսզի խուսափենք տերմինաբանական դա համապատասխանությունից, ես առաջարկում եմ կիրառել կրթական բաղադրիչ, որովհետև Եվրոպայի խորհրդի նոր ծրագրում educational components, կարծես թե փակում է եւ պրակտիկան, եւ մոդուլը, եւ դասընթացը։ Իսկ պրակտիկան փակում է կրթական բաղադրիչ։ Այո, ինքը կրթական բաղադրիչ է։ Որոշեցիք, որ կարող է ամեն ինչը բարեփոխվել եւ վերանայել։ Նայած թե պատվերը կամ պահանջը կամ կարիքը որտեղից է գալիս։ Առաջին հերթին բաղադրիչը ասում են պետք է նայել, թե սահմանված կրթական վերնացումները ինչքանով են համապատասխանում, այսինքն մենք եկել ենք դրանք դեպի։ Ըստ այդ կրթական վերնացումների համապատասխան կրթական բաղադրիչները պետք է նաեւ վերանայվեն, որովհետեւ եթե կրթական բաղադրիչներն են բավարարում տվյալ կրթական վերջնարդյունքը եւ մենք մոնիտորինգի արդյունքում տեսել ենք, որ չի բավարարվել կամ արդյունքը չկա, բնականաբար նաեւ այդ կրթական բաղադրիչը պետք է վերանայվի։ Շատ շնորհակալ եմ ձեզ այդ դիտարկման համար, որովհետեւ կարծես թե մեր բոլոր հավանական տարբերակների թույլատրման եւ քննարկման արդյունքում ամփոփելով մենք եկանք այն եզրակացության, որ հարկ է վերանայել վերջնարդյունքը։ Ձեռավորող գնահատում պիտի լինի, թե դարվա վերջին պիտի գան ու այսպես նորից պատասխանեն տեսական գիտելիքի։ Գուցե մեր ուղում եւ մեր մասնագիտության առանձնահատկությունը այն է, եւ ի նպաստ է գործի, այն է, որ մենք ամեն օր լսարանային փոքր խմբերով աշխատանք ենք տանում մեր ուսանողների հետ։ Եվ այդ ընթացիկ գնահատումը նաեւ ձևավորող բնույթ ունի։ Այսինքն ինձ համար, եթե դուք ինձ հարցնեք, ես չեմ կարող ասել, այսօր իմ ուսանողը ինչ ստացավ, որովհետև գնահատումը ի վերջո պարտադիր չէ, որ քանակական եւ թվանշանավորված լինի։ Բայց ես կարող եմ ասել, որ այսօր ես իմ ուսանողին ասացի, որ օրինակ այսինչ դարձվածքների վրա իր աշխատանքը կախում է, իրեն պետք է ավելի շատ կարողանալ օրինակ որոնում սովորել, glossary կազմել, տերմինաբանություն հավաքել, այսինքն ես նրան տվեցի ձևավորող գնահատում, ես նրան տվեցի անգլերենով feedback։ Հիմա եթե մենք խոսում ենք կրեդիտների մասին, ինչպես ենք հաշվում կրեդիտները։ Ես չգիտեմ բուհերում ինչպես էր, բայց ես ինչպես արեցի իմ ՄԿԾ-ի շրջանակներում, հետեւյալ է, որ առաջին հերթին հաշվի առա դասաժամերի, այսինքն առերես անգլերենը բերնելուց լսարանային ժամանակը, անգլերենում կա երկու եզր, որոնք համապատասխանում են հավանաբար հայերենի եզրերին՝ ինքնուրույն եւ անհատական աշխատանք։ Հա, ինքնուրույն աշխատանքը, եթե մենք դիտարկենք, անհատական աշխատանքը, եւ ես չգիտեմ որը որն է, բայց անգլերենում directed study time-ը այն ժամանակն է, որը նրանք ծախսում են դասախոսի տված առաջադրանքը կատարելու վրա, իսկ self study-ն այն ժամանակն է, որը նրանք ծախսում են լրացուցիչ եւ առնչվող գիտակարգերից կամ հասկացությունների մասին ուսումնասիրություն կազմակերպելու։ Այո, շատ շնորհակալություն, շատ լավ հարց։ Ուսանողները լավ պատրաստել են։ Կարգի սերում դա գալիս, սամերակը դժվարանալու է։ Չէ, այո, այո, զատապով եմ ասում, իհարկե հեշտանալու է։ Իմ բախտը բերել է մի փոքր, որովհետև մեր գործունեության մեջ չափելիությունը մի փոքր հեշտ է։ Ինչու՞։ Որովհետև եթե ես այսօր մասնագետ թարգմանչին կամ կայացած թարգմանչին տալիս եմ 1-ի թարգմանություն, կախված տեքստի բարդությունից, սովորաբար տեքստի թարգման մաքուր product ստանալու ժամանակը ժամկես մինչև 2 ժամ է, հա։ Ես մտածում եմ, որ եթե ես, ասենք, 10 տարվա փորձառություն ունեցող թարգմանչի համար նախատեսում եմ ժամկես կամ 2 ժամ, ես նույն ժամկեսի փոխարեն 1 էջի համար ուսանողի տալիս եմ 3 ժամ։ Դա չափելի է, եւ մենք դա չափում ենք։ Սա չափված է, եւ այս չափումից ելնելով է, որ նաեւ
պետական քննության ժամանակ երբ ուսանողները ունեն գրավոր թարգմանության քննություն, մենք նրանց տալիս ենք 3 ժամ, 1 էջ տեքստի համար։ Այս տեսանկյունից չափելի է։ Ես հիմա ձեզ ցույց կտամ նաև իմ հաշվարկները տեսական եւ գործնական դասընթացների հետ, եւ դուք կտեսնեք։ Այնուամենայնիվ կա հենց հատուկ ձևաթուղթ, ցավոք այս պահին մոտս չի, որտեղ կարելի է հաշվել հենց այս ինքնուրույն եւ անհատական աշխատանքի բաշխումը։ Այնուամենայնիվ խնդիր կա այստեղ։ Ահա, բայց միչեւ դա ասելս ես մի հատ կուզենայի արձագանքել նաև երրորդ վերջին տողին, որը բոլդ է։ Մենք կրեդիտներում գնահատման վրա ծախսվող ժամանակը հաշվում է։ Գնահատման վրա ծախսվող ժամանակը կրեդիտներում հաշվում է։ Պարզվում է պետք է հաշվի։ Պարզվում է պետք է հաշվի։ Այսինքն եթե, այսինքն մենք սովորաբար ասում ենք, ուսանողի ծանրաբեռնվածությունը 32 լսարանային ժամ, օրինակ հնարավոր, որից 16-ը բան դասախոսություն, 16-ը սեմինար, հա՞։ Ես դեմ ասում, դիտիտը դասախոսի ծանրաբեռնվածությունից ծախսելի, բայց սա ուսանողի համար է։ Ժողովը տարբեր բաների մասին է խոսում, դա ռուսական ուրիշ է։ Բայց ես հարցում եմ, դուք կարող եք քննություն, քննությունը կարող է տևել 5 ժամ, օրինակ 4 ժամ, 3 ժամ, 2 ժամ, դա հաշվում է ձեր։ Ոչ, դիտիտը ծախսում։ Ինչու՞։ Հա, հիմա չկա։ Լավ, այն է, այն է։ Իմ փորձը հետ կապչում է, որ 30 ժամը մեկ տարի։ Հիմա ես ես պարզապես բաց։ Ես ինչի՞ կպա։ Ինչի՞ կպա։ Մենք այսօր մենք կրեդիտը դայք չկան։ Այո, կրեդիտը ինչպես են որոշում։ Մեկ կրեդիտը, մեկ կրեդիտը 30 ժամ, բայց մեկ կրեդիտը 30 ժամ, ուրեմն եթե հաշտակ կրեդիտից առությունից, հա՞։ Կրեդիտը դիտեք, բայց չէ, ուսանողի ինքնուրույն, հա, ասեք։ Ես ես հիմա եթե թույլ կտաք ցույց կտամ իմ հաշվարկը, բայց երբ ասում եք մեկ կրեդիտի 30 ժամ, այդ ո՞ր ժամի մասին է։ Արդյոք լսարանային։ Արդյոք լսարանային։ Ո՞ր ժամ։ Այսինքն եթե առարկան 64 ժամ, 30-ը լսարանային, 30-ն ընդդեմ, այդ դեպքում։ Ընդդեմ ո՞րն է։ Հա, ընդեղ ինչ նկատի ունեք։ Արտա, արտա լսարանային։ Արտա լսարանային է որ այս։ Եթե դա պրակտիկ աշխատանք է, հասկանալի ինքնուրույն աշխատանքի համար է դա։ Եթե խնդրեմ ձեր ուշադրությունը, սա մեր եվրոպացի գործընկերների կողմից մեզ տրամադրված ձևաթուղթ է։ Եվ իմ ջահելուց ուզում եմ ասել, որ լայն ծրագրի շրջանակներում մշակվել է նաև ազգային ուղեցույց, ազգային ուղեցույցը շուտով կհաստատվի և կշրջանառվի մինչև այս տարվա վերջանում, բազան այսպես է ակնկալվում, այնպես որ դուք բոլոր ձևաթուղթերը նաև կուսարամեք։ Եթե այստեղ ուշադիր նայելու լինենք, ապա մենք կտեսնենք, որ նշված են total contact hours, դլսարանային ժամանակը, նշված են գնահատման ձևերը, եվ գնահատման ձևերի մեջ ես տեմ պայմանականորեն 3 ձև է նշված, բայց սա պայմանական է, որովհետև ես չէի կարող աղյուսակը դարձնել մի ամբողջ կլավաշ, հա։ Եվ տեսնում եք ուսանողի ծանրաբեռնվածությունը, որտեղ նշվում է directed եւ self directed։ Եվ այս ամենի հանրագումարն է, որպես եթե փակագծեր ունեք, կողքին դրված է ակադեմիական ժամ։ Ակադեմիկ, բայց 30 ակադեմիական ժամը չէ, որ մեկ կրեդիտ է։ 30 60 ռոպեանոց ժամն է, որ մենք կրեդիտ ենք։ Հա, լավ։ Ինչպես։ Վերևիշարք, ամառաջին վերևիշարք։ Ես սրա մասին եմ ասում, այս սրա մասին։ Եվ եթե դուք տեսնեք ներքևում իմ հաշմարկը, ապա կարող եք տեսնել նաև չի աշխատում, հա, չի աշխատում։ Ապա կարող եք տեսնել նաև, որ ես հաշվել եմ շաբաթական ծանրաբեռնվածությունը, հաշվել եմ նաև
նաև այստեղ վերջում ծանրաբեռնվածությունը 1354 ակադեմիական ժամը նոր դառնում է 903 իրական ժամ, այսինքն 35 լավ, այս դարդ մի արեք, շորով, չենք ուզում սենց պիտ պետք։ Չէ, ես ընդհանրապես ուզում էի գծել այն հանգամանքը, որ ծանրաբեռնվածությունը շատ կարևոր է, և որ գնահատման համար ծախսվող ժամանակը նույնպես կարևոր է, և պետք է լինի կրիտիկի մեջ։ Ясно, когда я хочу вам жалко, если я не критикую. Да я не жалко, не я критикую. Если ты, если зубы, я ставлю здесь, я воспитаю. Բարձր որ կրթական վերջնարդյունքները եւ ուս պլանը փոփոխելու արդյունքում ներքևի բոլոր մակարդակներում ամեն ինչ փոխվեց։ Փոխվեց օրինակ արդեն առանձին կրթական բաղադրիչի նկարագիրը։ Եվ առանձին կրթական բաղադրիչի նկարագրում բնականաբար ես նույնպես ունեցա կրթական վերջնարդյունքներ։ Նորից ակնկալվում էր, որ կրթական վերջնարդյունքները պիտի համապատասխանեցված լինեին Bloom-ի տաքսոնոմիայի նկարագրիչների կամ Active Bayer-ին եւ Եվ եթե մենք հիշում ենք Bloom-ի տաքսոնոմիա, ապա գնահատումն ու սինթեզը ամենաբարձր մակարդակն է։ Մենք հանդիպում ունեցանք երիտասարդ դասախոսների հետ եւ Կինոյի թատրոնի ինստիտուտը, ակադեմիայից Սերգեյ Կիրակոսյան երիտասարդ դասախոս էր եւ խոսում էր արվեստի պատմությունից, որ ինքը դասավանդում է արվեստի պատմություն եւ շատ կարեւոր է իր համար, որպեսզի իր ուսանողները հիշեն գիտելիքը։ Եվ ես ձևակերպ այդ ձևակերպման հետ խնդրում եմ, դա իմ գուցե անձնական խնդիրն է, բայց եթե ինչ-որ մի դասընթացի նպատակն է գիտելիք հիշելը, ուրեմն այդ դասընթացը բավարար գործ չի անում, որովհետև ի վերջո այն ուսանողը, որը անցնում է արվեստի պատմություն, պիտի ոչ միայն ճանաչի տարբեր շրջափուլերը, իմանա դրանց առանձնահատկությունները, այլ նաև կարողանա դրանք համադրելով, դրանք ճանաչելով, դրանք վերլուծելով, ի վերջո գտնի իր ոճը, որպես այդ արվեստում, չգիտեմ, վավերագրական կինոյի ռեժիսոր, հա՞։ Հետևաբար, եթե դուք նայեք բոլոր իմ դասընթացների, իմ ծրագրի դասընթացների կրթական վերջնարդյունքներին, կտեսնեք, որ առաջին մակարդակում գիտելիքն է, demonstrate proficiency in English, ինչ պիտի իմանա, ունենա հարուստ բառապաշարք, հերականություն, ոճերը իմանա եւ այլն։ Մեկը պիտի հասկանա, պիտի կարողանա պրակտիկ կիրառել, պետք է կարողանա վերլուծել եւ վերջում սինթեզել եւ վավերացնել, այսինքն գնահատել իր լեզվական ընտրությունները։ Բոլոր կրթական բաղադրիչների վերջնարդյունքները այսպես են կառուցված եւ միտված են դեպի կարողունակություն, որպեսզի դրանք հագեցնել, լրացնել նրա մասնագիտական կարողությունը։ Ներողություն, սա նոր, ձեր նոր ծրագիր։ Այո, սա այն ամենանի դուք օգտագործեցիք, պիտի իմանա։ Քիչ առաջ դա ներքեցիք եւ հիմա ասում եք ինչ պետք է իմանա։ Ես չեմ կարող դասընթացի մակարդակ, ժողովուրդ ջան։ Գիտելիքը ես չեմ բացառում, անհնար է որևէ բան անել առանց գիտելիքի։ Բայց եթե գիտելիքը զուտ գիտելիք է, գիտելիքը չի բացառում, մենք այդ բոլորը։ Չէ, դասընթացի մակարդակում պիտի սահմանել գիտելիքը, բայց ոչ ՄԿՑ-ի մակարդակում։ Հա, չէ, այդ պիտի իմանալ է խոսքը, արտադրական եղանակի մասին։ Դե լավ, եկեք ասեմ ցանկալի է, չանա չի մանա, դուք ձեր չստացեք դասախոսության կամ սերտիֆիկատի սկզբում ասացիք, որ իմ նախորդ ծրագրում այսպես էր, ես հանեցի եւ տեսեք ձևակերպումը։ Բայց ես տարբերակում մտցրեցի, ես ասի ՄԿՑ-ի մակարդակում ասում եմ, պիտի իմանա։ Սա։ Եթե դասընթացը կամ ինչպես դուք եք ասում կրթական բաղադրիչը ելնում է ՄԿՑ-ից կամ տանում է դեպի ՄԿՑ-ը կրթական վերջնարդյունքին, ինձ թվում է, որ այդտեղ պետք է համապատասխանություն լինի նաեւ այդ առումով։ Ես պիտի ձեզ հետ չհամաձայնեմ այստեղ եւ հիմա ասեմ հետեւյալը։ Ներողություն Քրիստինա ջան, մենք ունենք հարուստ բառապաշար, կարող ենք այդ դիտին փոխարինել, կարողանա ունակ լինի, այսինքն հարկադրաբար։ Ես դիչե, մենք հիմա այստեղ բարերի մասին չենք խոսում, մենք այստեղ հայեցակարգի մասին ենք խոսում։ Հիմա եթե ես ունեմ կառուցում, առաջին հերթին ինձ համար կարևոր է, որ Հայաստանում այդ տունը լինի սեյսմակայուն, չէ՞, որ լինի երկրաշարժ, այդ տունը փուլ չգա։ Բայց երբ ես գնում եմ հայերեն բառաջի գիտեմ, արմատուրա, այդ արմատուրան պիտի լինի այս ինչ մարկայի։
Եթե ես բետոնի շավախ եմ ստեղծում գնում կամ պատրաստում, դա պիտի լինի այս ինչ մարկայի։ Եթե ես քար եմ գնում, այդ քարը պիտի լինի այս ինչ չափսերի, եւ դրա կառույցը պիտի լինի այսպես, որպեսզի այդ բոլոր երեք ամուր բաները իրար հետ խոսեն եւ ստեղծեն այդ մի կառույցը, որպեսզի վերջում իմ տունը լինի սեյսմակային։ Հիմա նույն սկզբունքով իմ ՄԿՑ-ում, բայց հիմա մենք, այո, ես ուսանողի հետ, ես ուսանողին առաջարկում եմ ակնկալվող հստակ վերջնարդյունքներով ծրագիր։ Այո, այո, բայց ես դրա համար ի սկզբանե տարբերակեցի եմ վերջնարդյունքը։ Հիմա ես ակնկալում եմ, որ իմ տունը կլինի սեյսմակայում, բայց եթե ես գնեմ ոչ պատշաճ ճկունություն ու առազգականություն ունեցող արմատուրա, վերջում իմ տունը ինքն նախատեսած սեյսմակայունությունը չի ունի։ Նույն բնումի տաքսոնոմիան գործածում է ստակ իմանալ, որ գրած մանկային համապատասխանող համակարգը, որը համապատասխանում է արդեն դրա ստանդարտի համապատասխանությանը։ Հիմա ես հասկում եմ այդ շատ շնորհակալություն, որ անընդհատ մեզ բերում եք իրական աշխարհ, շատ շնորհակալություն։ Բայց այստեղ մի քանի բան կա, որոնց մասին ես կցանկանայի խոսել, քանի դեռ մեր մի 25 րոպե ժամանակ ունենք, հա։ Որևէ մեկի մոտ հարցադրում չառաջացավ, թե արտիկետը չկա, թե այս 12-ը ինչ է։ Որ այս ժողովուրդ, ես ահամ դասախոսի սինդրոմ ունեմ, այսինքն չեմ կարողանում խոսել եւ ինձ այդ մասը։ Եվ արդեն ապա կտեսնեք, որ օրինակ ես ունեմ դասընթաց, հենց այդ translation technology-ին, հա, որտեղ այդ խաչերը շատ ավելի քիչ են։ Մի բան չի, բայց հիմնականում այս մի բանն է, այսինքն եթե հիշում եք այս վերջնարդյունքը ասում են, պիտի կարողանա օգտագործել թարգմանչական տեխնոլոգիաները։ Չէ, այսինքն սա լիարժեք փաղում է, բայց նաև այն ինչպես ասում են ձեռքի է, ինչպես ինչ է պատկերացնում։ Պետք է կարդա, հա, կարդա ֆրանսական տեղ կոնկրետ ծրագրեր եւ փաթեթներ, օրինակ Տրադոսը, որը մասնագիտական հարցը եւ թարգմանչական երկրները օգտագործում են թարգմանչական տեղ։ Ինչպես է մենք Word image text համակարգում։ Եվ սա շատ կարեւոր է, այնպես ասած օգնում է թարգմանչին իր կարողությունը ժամանակ եւ ժամանակի։ Հիմա առաջին դիտողությունը, որ ես ունեցա հենց Աբովյան ժամանակ, ժամանակ որպես 4-ը։ Դասը ձեր երեխեքը չգիտեն տեխնոլոգիայի աշխատանքը։ Այո, բայց ես դες հիմա ցույց եմ տալիս իմ այդ դասընթացի կրթական վերջնարդյունքները, եւ այդ դասընթացը այն նոր դա։ Ես ինձ ախոսեցի սրա մասին։ Սա այն նոր դասընթացն է, որը ես ներմուծեցի ու սպլա։ Այո, սա ցուցադրելուց բացի ես կցանկանայի ձեզ եւս մի բան ցույց տալ։ Դասավանդում է մեր մասնակիցը, դասավանդում է թարգմանչական ծրագրի շրջանավարտ երիտասարդ, որը անցել է վերապատրաստում եւ որը տիրապետում է այդ բոլոր ծրագրերի հետ աշխատել։ Դուք հիմա ցույց եք տալ ուսումնական պլանի քարտեզը։ Ես ցույց տվեցի վերջնարդյունքների քարտեզագրումը, եւ ես կցանկանայի նաեւ ցույց տալ որոշ հատվածներ այն ինքնավերլուծությունից, որը մենք կատարել ենք եւ որը մենք ներկայացրել ենք եվրոպացի փորձագետներին որպես գործիքներ, որոնք ես կիրառել եմ իմ ծրագրի ՄԿՑ-ների վերջնարդյունքների ՄԿՑ-ի վերջնարդյունքների համապատասխանությունը ապացուցելու համար։ Եթե հիշում եք, ես խոսեցի Դուբլինյան դիսկրիպտորների, խոսեցի եվրոպական շրջանակի, խոսեցի ազգային շրջանակի եւ խոսեցի ծրագրային վերջնարդյունքների մասին։ Այստեղ ես փորձել եմ տարբեր գույներով ընդգծել համապատասխանությունը տարբեր հասկացությունների միջև։ Օրինակ, դեղինը բոլոր երեք նկարագրիչներում վերաբերում է գիտելիքի մակարդակին։
Դուք հիշում եք, որ իմ կրթական վերջնարդյունքներից ոչ մեկում համարյա մի դելի առաջկա, միայն երկրորդը։ Բայց տեսեք, իմ կրթական վերջնարդյունքներից 1, 2, 3, 4, 5, 6, 7-ը բավարարում են գիտելիքի պահանջին։ Այսինքն դրանք հասանելի են միայն այն պարագայում, երբ դրա հիմքում դրված է համապատասխան գիտելիքը։ Հիմա դուք ինձ կասեք, բայց գիտելիքը ես որտեղ տեսնեմ։ Կամ ես ինչի բանամ, թե դու ինչ գիտելիքի մասին ես խոսում։ Չափերի պետք է դիմանա։ Ամեն ինչ չափելի է։ Առայժմ ներկայացնում եմ ձեր տատին մյուս գործիքը։ Մյուս գործիքում, եթե դուք տեսնում եք, եթե տեսնում եք, ուսանում եք հերվի, այստեղ որակավորների ազգային շրջան ախնեն, օրից գիտելիքի բավարարիչն է։ Այստեղ հստակ սահմանված է խորությունը, տեսեք, որակավորների ազգային շրջանը ասում է համակողմանի գիտելիք։ Համակողմանի որը կլինի այս մակարդակում, համակողմանի կլինի լեզուների իմացությունը, ժամանակակից թարգմանական տեսությունների իմացությունը, տեխնոլոգիական ռեսուրսների իմացությունը։ Դա որ կգրավիայի վերջնարդյունքներին էր վերաբերում, այս հրաց։ Եվ այսպես շարունակ կրթական ՈՕՇ-ի յուրաքանչյուր նկարագրիչի համար։ Այսինքն հնարավոր է, ոչ թե մենք պիտի թվարկենք, թե մեր ուսանողը ինչ պիտի իմանա կամ ինչ պիտի կարողանա որպես հմտություն մեր ծրագրային վերջնարդյունքներում, այլ դա կարելի է ներկայացնել հետո, արդեն բացելով գիտելիքի տեսակները, օրինակ։ Մյուս գործիքը, որը կցանկանայի ձեզ ցույց տալ, քարտեզագրումն է ծրագրի կրթական վերջնարդյունքների և մասնագիտական ստանդարտի միջև։ Մասնագիտական ստանդարտում մի քանի կոմպետենցիաներ են նշվում, և ես ցույց եմ տալիս, թե ծրագրով նախատեսված կրթական վերջնարդյունքները մասնագիտական ստանդարտի որ բաժիններին և որ չափ են համապատասխան։ Եվ վերադառնալով ձեր հարցադրմանը, թե որ չափ ենք մենք իմանում, թե մեր ուսանողը, մեր ակնկալածը ի վերջո ձեռք բերեց, թե ոչ։ Մենք դա իմանում ենք կոնկրետ ստուգման ձևերը։ Կոնկրետ ստուգման ձևերը բնականաբար կախված են մեր կրթական ծրագրից, կրթական վերջնարդյունքներից։ Սա կոնկրետ դասընթացի նկարագրի ձևն է։ Եվ կոնկրետ դասընթացի նկարագրի ձևում կա մի քանի քարտեզագրում։ Քարտեզագրումներից մեկը գնահատման ձևերի քարտեզագրումն է կոնկրետ կրթական վերջնարդյունքի։ Եթե ուսումնառության վերջնարդյունքը դասընթացի մակարդակում ասում է, որ պետք է ցուցաբերի գիտելիք, այսինքն բառապաշարի իմացություն, քերականության իմացություն և այլն, ինչպես եմ ես դա ստուգում։ Ես դա ստուգում եմ ձևավորող գնահատման բառությունների միջոցով։ Ինչպես եմ ես դա ստուգում։ Ես դա ստուգում եմ, օրինակ, պետք է կարողանա վերլուծել կամ սինթեզել և վավերացնել թարգմանության ժամանակ իր լեզվայնյութի ընտրությունը։ Ինչպես եմ դա ստուգում։ Պարզ է, որ եթե ես ուզում եմ իմանալ մարդը ինչպես է ընտրում լեզվայնյութը, ես չեմ կարող դա ստուգել multiple choice-ի միջոցով։ Ես չեմ կարող դա ստուգել բանավոր քննության միջոցով, երբ որ ինքը կգա ասի, գիտեք, թարգմանության մեթոդները սրանք են, տ-տ-տ-տ-տ-տ։ Ես պիտի ստուգեմ դա բուն թարգմանության միջոցով։ Այսինքն ես ներողություն, այսինքն եթե ես տալիս եմ մարդուն տեքստ, որտեղ օրինակ խոսակցական լեզվաշերտով գրված է, «Տոքո հերնել շուն դառնա» նա-նա-նա-նա, օրինակ եմ բերում։ Եվ ինքը թարգմանում է, «Let your father become a dog»։ Հա, հասկացա՞ք ինչ մասին եմ խոսում։ Այսինքն ես սրանով տեսա, թե այդ մարդը ինչպես է տիրապետում ռեգիստրին, ինչպես է տիրապետում շերտերին, ինչպես է տիրապետում ոճին, ինչպես է կարողանում ընտրություն կատարել, բայց եթե ինքը գտնի մի համարժեք թարգմանություն անգլերենով, օրինակ you a dumb կամ չգիտեմ ավելի վիրավորական արտահայտություն եւ այլն, ես արդեն կզգամ, որ մարդը կարողանում է այդ ընտրությունը։ Մեկ այլ օրինակ քարտեզագրումից նաև բարձ է դառնում, թե ինքը ինչպես է, և այստեղ նաև ցույց ենք տալիս, թե ինչպիսի տեսակարար կշիռ ունեն մեր գնահատման բաղադրիչները, հիմա ձեր հարցին կանդրադառնանք։ Ժամուկեսը շատ է։ Հա, չէ, ոչինչ։
տեսնեք, որ ֆորմատ, այսինքն սա այն դասընթացն է, որտեղ ես ձևավորում եմ լեզվի գիտելիք, հա, սա advanced English, ինձ համար կարևոր է, որ այստեղ բակալավրիատ ավարտած անգլերենի որոշակի բազա ունեցող ուսանողը գա եւ սովորի եւ հզորացնի իր անգլերեն, ինձ համար կարևոր է այստեղ ձևավորել այս միտերին, հետեւաբար իմ ստուգման ձևը ձևավորող գնահատում, ավելի շատ ֆիդբեքի միջոց, եւ հետեւաբար ես 70% կշիռ այստեղ տալիս եմ ձևավորող վարժությունների, ձևավորող առաջադրանքների։ Մեկ այլ ստուգման ձև, որը արդեն կլինի ամփոփիչ ստուգման ձևերը կլինեն թեստը բոլոր 4 լեզվական կարողությունների, այսինքն ես պիտի համոզվեմ, որ իմ թարգմանիչ ունի այնքան անգլեր, որ C-Max-ի 2 մակարդակի տեքստ կարդա, այդ մակարդակի խոսակցությունը լսի, հասկանա եւ կարողանա օգտագործել պատշաճ բառապաշար, եւ միևնույն ժամանակ իրենք ունեն տարբեր թեմատիկ պրեզենտացիաներ, որոցով իրենք հանդես են գալիս եւ որտեղ ցուցաբերում են նաեւ իրենց հաղորդակցական հմտությունները եւ գնահատվում են որպես ամփոփիչ գնահատ։ Ձեր հարցին չէր։ Հա, ոչ էլ հարց։ Հա, վերջում։ Իականում շատ հետաքրքիր է, քանի որ մեզ այդքան է ժամանակ չմնացել գնահատման process-ին անդրադառնալու։ Շատ լավն է, եթե խոսքը այնպիսի գիտությունների մասին է, որոնք ինչ որ չափով չափել են։ Մեսեք դուք ասում եք թարգմանչական գործը, այսպես, մենք կարող ենք տարբերակված գնահատում տալ եւ այս տեստի միջոցով ստուգել, արդյոք ինքը կարողանում է լավ թարգմանել, թե ոչ։ Եթե դուք գործ ունեք հոգեբանի մասնագիտության հետ, եթե գործ ունեք մանկավարժի, որի դեպքում դուք չունեք այն օբյեկտը, որի հետ դա գործիքը չունեք, հասկանում եք, ո՞նց ստուգեք։ Արդյոք այդ նույն ձեր ասած տեստի միջոցով, երբ որ ստուգում են հոգեբանական տեսությունների մասին իմացությունը, դա խոսում է նրա մասին, որ լավ հոգեբան կլինի։ Կա այսպիսի հասկացություն, որը շատ մոդա է, մի քանի հասկացություններ կա, բայց մեր մոդա չի, նաև շատ կիրառական է, շատ նեք արդեն սկսում եմ ցածր քիչով խոսել։ Ոչ մեկ кейս։ Ոչ մեկ кейս, մեկը։ Մյուսներ սիմուլյացիա։ Այսինքն ես այսօր եւ իմիջայլոք ձեզ ասեմ, որ սա մեծապես կիրառելի է նաեւ օրինակ ամերիկյան բժիշկների սերտիֆիկացման գործընթացում։ Այսինքն մարդուն ասում են, այսինքն մարդը այսքան ջերմություն ունի, փսխում է եւ այլն եւ այլն։ Ինչ ես անում։ Արա։ Համաձայն եմ, кейսեի մեթոդիկան մեզ մոտ էլ է։ Ես սիմուլյացիա։ Ես կիրառում եմ, բայց кейսը կառուցել, кейսի ճիշտ քայլերն ու մեթոդիկան հնարավոր ելքերը կանխագուշակել, դեռ չի նշանակում, որ այդ մարդը կարող է այդ кейսը այդպես իրականում իրագործել։ Այս դեպքում եթե դեսեք кейսի փուլեից մեկը ես չեմ հասկանում, իրավիճակը միջաշապի չկարող իրագործ, կարուշկը գնա չկարողանա։ Չէ, кейսի կառուցման դեպքում ընտրում է օրինակ իրավիճակի վերլուծնակատարում, դրա հիման վրա ընտրում է ռեսուրսներ կամ այլ կերպ հավատացման մեթոդիկա եւ այլը եւ այլը, սա այսպես։ Բայց դուք այդ кейսը ուսանողին տալով ու այդ кейսը ուսանողը ինքը կառուցում ավարտում է, դուք դրանով տեսնում եք, որ ինքը դա կարող է անել։ Ես դրանով տեսնում եմ, որ ինքը կարողանում է վերլուծել։ Ես նրանով տեսնում եմ, որ ինքը կարողանում է վերլուծել, եւ ինքը կարողանում է սինթեզել։ Հիմա ես ունեմ մի պատասխան հարց։ Ես արդյոք իմ կրթական վերջնարդյունքում ծրագրային ասել եմ, որ ինքը պիտի կարողանա կամ կկարողանա։ Դա կարողանա կրթական վերջնարդյունքում, որտեղ ես նաեւ կրթական վերջնարդյունքում այդ պիտի չկա։ As my point is successful completion of the postgraduate will be able to. Դա կարողանա։ Եթե ասել եմ, որ կկարողանա, ուրեմն պարտավոր եմ ապացուցել գնահատման միջոցով, որ դա չափելի։ Այսինքն ես այնպիսի բան պիտի դնեմ այնտեղ, որ դա չափելի, որ չափելի լինի։ Հիմա տեսեք, ես ասում եմ, կարողանա թարգմանել, չէ՞։ Կարողանա թարգմանել, չափելի։ Ինչո՞վ է, հիմա ինձուկից կասեք, բայց ինչո՞վ է չափելի։ Ես պատրաստված եմ։ Ես չափում եմ գնահատման ռուբրիկներով։ Գնահատման ռուբրիկը եւ յուրաքանչյուր ստուգման ձևի համար սա առանձին ռուբրիկ է։ Ես մը բերեմ օրինակ թարգմանության ռուբրիկա։ Բայց կա հաղորդակցման ռուբրիկ, կա պրեզենտացիայի ռուբրիկ, կա վերլուծության ռուբրիկ եւ այլն։ Եվ յուրաքանչյուրի պարագայում ես ունեմ հստակ նկարագրությունը։ Օրինակ, տեղեկատվությունը, որ չափ է հասկացել։ Տեղեկատվությունը, որքան հեշտությամբ է փոխանցել։ Որքանով է օգտագործել
պատշաճ քերականություն, ինչպես է պատրաստվել եւ այլն։ Այսինքն, եթե մենք այսօր խոսում ենք նորից վերադառնանք գնահատման մասին, մեր գնահատումը պետք է բավարարի 3 չափանիշի։ Ես այսօր էլի լսեցի, որ գնահատումը երբեմն մոտիվացիա եւ այլն եւ այլն։ Ես զարմացած եմ դա լսել, որովհետեւ ես երբեք չեմ համարել գնահատումը մոտիվացիա։ Մոտիվացնելու արտաքին այլ գործոններ կան եւ դրան բացարձակ կապ չունեն գնահատականի հետ։ Գնահատականը պետք է բավարարի 3 հիմնարար սկզբունքի, եւ ես դեպքում պետք է այ պետք է լինի արդար, այ պետք է լինի թափանցիկ եւ այ պետք է լինի վավերական։ Երբ է վավերական, երբ հնարավոր է նաեւ վավերականությունը ստուգել, երբ այն համապատասխանում է մեր դասավանդածին։ Այսինքն ես այսօր ձեզ հետ չեմ խոսելու ՄԿՑ-ի եւ կրթական վերջնարդյունքների մասին, բայց վաղը կամ ուտեստը կամ ստուգումը անցկացնեմ, օրինակ, չգիտեմ, լեզվաբանության տեսությունից, հա՞։ Ես լինում եմ, չէ՞, այդպեսի բաներ, մի բան խոսում եմ նստարանում, մեկ ուրիշ բան ստուգում եմ։ Մյուսը, պետք է լինի արդար, այսինքն անաչար, եւ պետք է լինի թափանցիկ։ Իսկ թափանցիկությունն էլ ապահովում են այս գործիքները։ Երբ մեր եվրոպացի գործընկերները հանդիպել էին, երեխեք, երեխեք, արդեն վերջին 10-11 րոպեն է։ Ֆինիշն է դիմել։ Երբ մեր եվրոպացի գործընկերները եկել էին, ենք ուսանողների հետ էլ հանդիպում արեցին եւ դասախոսների հետ էլ հանդիպում արեցին եւ իրենց համար շատ հետաքրքրական էր, թե որչափ թափանցիկ են մեր գնահատման մեխանիզմները։ Եվ իմ դասախոսներից մեկը այսպես շատ վրդովված ցույց տվեց. Իրենք մեզնից լավ են հաշվում։ Այդ իրենք մեզնից իրենց գնահատականը լավ են հաշվում, այնքան ցցում էր մեր եվրոպացի փորձագետների համար, որ իրենք հասկացան, որ այդ գնահատման մեխանիզմները այնքան լավ են հաղորդվում, որովհետև երբ մենք լսարան ենք մտնում առաջին հերթին, մենք իրենց ձեռքին տալիս ենք այս առարկայական նկարագրերը։ Այսինքն իմ ուսանողը գիտի որ պահին, որ շաբաթում, ես հիմա ձեզ հենց իմ դասընթացին ու ցույց տա։ Ես հիմա այն դասընթացին ու ցույց տա։ Իմ դասընթացը տեսական դասընթաց է եւ կոչվում է թարգմանության միջհայեցակարգային եւ միջգիտակարգային փոխարինությունները։ Հենց պապագորգորը չէ՞ հնչում։ Բայց տեսեք, նաև ծանրաբեռնվածությունը այստեղ ցույց տա, կցանկանայի ձեզ ցույց տալ։ Տեսեք, ընդհանրապես լսարանային 32 ժամ, 24 ժամ դասախոսություն, բայց երբես ասում դասախոսություն, ես չէի ցանկանա, որ դու դասախոսության տակ հասկանա, որ ես գրքով գալիս եմ, նստում եմ, ուսուցում եմ իրենց առաջ բան կարդալ։ Իրենք բոլորը նախապես արդեն ունեն այդ ընթացակցության նյութերը, իրենք կարդացած եկել էին, եւ ես ձեզ անկեղծ ասեմ, ես օրինակ նախատեսել էի ընդհանուր պատրաստման ժամանակ 45 ժամ, բայց ինքս պատրաստվելով առաջին դասին, որը փիլիսոփայություն եւ թարգմանություն փոխարինչություններն են, ես ինքս 5 ժամ ծախսել եմ այդ դասի համար պատրաստվելու վրա։ Եվ հետո հասկացա, որ այդ դասի համար միայն 10 ժամ ուսանողին պետք է հատկացնեմ, որտեղ այնտեղ պլատոնյան իդեալիզմ կա, այնտեղ պոստմոդեռնիզմ կա եւ այսենշալիզմ եւ այլն, այսինքն բանը, որ ուսանողը պիտի կարդա նախապես, որ հետո հասկանա այնտեղ ինչ է գրված, հա։ Այսինքն այստեղ եթե նայեք, կտեսնեք, որ հիմնական ծառաբեռնվածությունը շատ ավելի քիչ է տեսական դասընթացների համար տրված, քան պրակտիկ դասընթացների համար, որտեղ այնտեղ ես հաշվել եմ աջականակով իրենց թարգմանությունը։ Այստեղ կտեսնեք, որ ամեն շաբաթվա համար տրված է բովանդակությունը եւ ամեն շաբաթվա այն պահին, երբ պիտի լինի ստուգման ձեր, աստղանիշով կամ ինչ որ այլ կերպ նշված է, օրինակ 10-րդ շաբաթին իրենք ունեն իրենց պրոյեկտը։ Հիմա դուք ինձ ասեք, ի՞նչ է պրոյեկտը։ Պրոյեկտը իրենց կողմից մի թարգմանության հատված է, որը իրենք պիտի թարգմանեն, բայց որը պիտի վերլուծեն այն տեսությունների դիտանկյունից, որը մենք քննարկել ենք մինչև 10-րդ շաբաթ։ Որոնք են իմ կրթական վերջնարդյունքները, օրինակ, գիտելիքի մակարդակում պիտի կարողանա նկարագրել։ Տեսեք, ես ինչու եմ ասում, պիտի իմանան բավարար չի։ Որովհետև երբ ես ասում պիտի իմանա, ես չեմ կարող չափել։ Գիտի թե չգիտի։ Եթե գիտի, ինչքան գիտի։ Բայց եթե ես ասում պիտի նկարագրի, եւ եթե ինքը նկարագրում։ Եթե ես ասում պիտի թվարկի, եւ ինքը բոլորը թվարկում։ Եթե ես ասում եմ պիտի վեր, չգիտեմ, դիրարի, ես ասում եմ նկարողանա՞ է գիտելիքը կիրառել։ Ես ասում եմ կարողանա՞ է դատողություն անել, թե ոչ։
կարողանում է թարգմանություն կատարել, թե ոչ աշխատել։ Եվ կտեսնեք, որ յուրաքանչյուր վերջնարդյունքի կողքի կա համապատասխան գնահատման ձևը։ Այսինքն ես ինչպես եմ իր գիտելիքը զգում, նկարահանությունը ստուգում եմ լսարանային քննարկումների միջոցով, որտեղ ես այդ նկարագրությունը տեստով չեմ կարող ստուգել։ Ես նկարագրությունը էսեյով չեմ կարող ստուգել։ Ես վերլուծությունը կարող եմ էսեյով ստուգել։ Ես գնահատումը կարող եմ էսեյով ստուգել, բայց նկարագրությունը էսեյով ստուգել չեմ կարող։ Այդտեղ փոխվում է շատ մասնագիտություններ, հանրապես ունեն դժվարություն հասկանալու, կարող եք ուսանողը թե չէ, հմտություն ունի թե ոչ։ Օրինակ, ես կիսում եմ մեր ուսանողի մտավախությունը, կոնկրետ մեր մասնագիտությունը, սոցիալական աշխատանքը, ես մասնագիտությամբ հոգեբան եմ, դեպքի հետ աշխատանքն եմ կամ դեպքի կառավարումը դիմանա, որ շատ դեպքի հետ աշխատանքը շատ լուրջ բաղադրիչներ ունի մեջ եւ հաղորդակցական շահառուի հետ եւ ռեսուրսների հայթարման եւ խորհրդանական շատ մեծ նա մենք գրում ենք որ պետք է կարողանա կարողանա դեպքի հետ աշխատանք իրականացնել բայց դրա շատ շատ կարող եք փորձել օգնել հա այս տարի որ չափ կկարողանա կկարողանա լիարժեք եւ չէ կկարողանա եթե ես վերադառնամ հիմա ասա է բոլորը լավ եմ պատրաստվել բայց իմ անձնական համակարգչի մեջ է ցավոք բայց լավ թույլ տվեք վերադառնամ իմ այս սլայդին որտեղ քրթական վերջնարդյունքներն էին հա ներողություն Եթե հիշում եք, ես ասացի, որ իմ ամենավերջին, այն իմ ամենասիրածն է, հիշում եք։ Եթե դուք հիշում եք, ես ասացի, որ վերջին եւ հագադրումը, հա, թարգմանչական կարողությունների եւ ծրագրի այս է, որ կարողանա ինքնուրույնաբար ադապտացվել տարբեր մասնագիտության ոլորտներում թարգմանական գործունեության։ Այսինքն, եթե ինքը բժշկական թարգմանիչ է դառնալու, կարողանա ինքնուրույնաբար ադապտացվել Եթե ինչպես եմ ես դասում, մենք ունենք պրակտիկ թարգմանության դասընթաց, որի շրջանակներում մենք ունենք տարբեր թեմաներ։ Բնականաբար դրանք այս մասնագիտական դոմեյններն են։ Հա, various domains։ Եվ այս մասնագիտական տարբեր թեմաներում մենք ունենք թիմային աշխատանք։ Թիմային աշխատանքի շրջանակը Համարապատ է, պիտի անել որոշակի թվով էջերի քան թարգմանություն։ Բայց կարևոր է թիմային աշխատանք, երեք ամեն անգամ թիմում ունստանձնում են այլ դերակատարություն։ Խաղային, այլ սիմուլյացիա մեթոդը։ Մի դեպքում ես խմբագիրն եմ, դուք թարգմանիչն եք, մյուսը սրբագրիչն է, եւ բոլորիս աշխատանքը կախված է իրարից։ Այստեղ ես ստուգում եմ մի քանի բան։ Ես ստուգում եմ ոչ միայն թարգմանչական կարողությունը, գիտելիքը եւ այլն, Ես նաև ստուգում եմ այն պատասխանատվության վերաբերմունքը, թիմային աշխատանքը եւ նաեւ հարմարվողականությունը, որովհետեւ իմ դասի թարգմանության պահանջը, ձեր դասի թարգմանության պահանջը եւ տեխնոլոգիայի դասի թարգմանության պահանջը տարբեր են եւ իր հարմարվելու կարողություններն ու պահանջներն էլ տարբեր են։ Եվ եթե ես իրեն այսօր նորից ամրադառնալով Աբովյանյանների հետ մեր երկխոսությանը այսօր Եթե ցինացի ես ես կտամ շրջանավար որը կիմանա որտեղ որոնել։ Սա հենց այդ հարմարվողականությունն է։ Այսինքն այսօր իմանալ թե այս ոլորտի պահանջը որն է, տրանս փոխադրելով իր փոխանցելի կարողությունը։ Ինքը գիտի, որ թարգմանչական էթիկայի շրջանակը սա է, որոնումների շրջանակը սա է, լեզվականի շրջանակը սա է։ Եվ յուրաքանչյուր դասի, յուրաքանչյուր առաջադրանքի, յուրաքանչյուր հանձնարարության համար Դա ծաղկակալ է, չէ՞։ Իմ պահանջը եւ ձեր պահանջը նույնը չէ։ Չէ՞ նույնն է։ Չէ՞ նույնը չէ։ Այստեղ թեմատիկային էր, չէ՞, առաջ։ Թեմատիկային եւ առհասարակ ոչ մշակութային հաղորդակցության սեթինգի միջավայրին։ Այո։ այսպես շատ բաներում փորձում են մեղադրել գողերին կամ մեղադրել չակերտավոր ասած բայց մի բան եք ընկերի բոլորը հասկանան ինչ են իրենք անում աշխատում մասնագետ դուք հիմա ձեր կրթական ծրագրից
եթե տեսնենք հաջող ավարտի դեպքում ունենալու են պրոֆեսիոնալ թարգմանիչ, որը իրենց արտադրության նախարարությունում իրենց առաջարկած աշխատանքին, որը մոտնի է քանի հաշվերով, կարող են 72540 դրամ աշխատավար, եւ ահա որ նորից ես ինձ չափանիշներ, այսինքն իրենք իրենց պրոբլեմներից չեն խոսում եւ ամբողջ գուական համակարգին մեղադրում են, որ կիսա գրագետ կամ չգիտեմ, ոչ այնքան կոնկրետ մասնագետներ են պատրաստում, ես իմ օրինակով ասեմ, ես մի հրապարակում կարդացի, հավանաբար ճանաչում եք Պետրոսյան Հակին դոկտորը, եւ ամբողջ կյանքումս դեռ իմ աչքի առաջա է գրած, արդի դիպլոմավոր մասնագետը Հայաստանի շուկայում չի կարողանում իրացվել, որովհետեւ ըստ էության նման մասնագետի պահանջարկ չունեն նույնիսկ, որովհետեւ հաճախ գործատուներին պետք է հենց կիսագրագետ կադրեր, եւ մյուս գործոնի մասին նաեւ չխոսեցի, որ բոլորս այսօր նաեւ շատ-շատ հաճախ այսպես կարողանում են կառուցվել այդ խնդիրը, խնամի ծանոթ բարեկամ, հա, երբ որ նույն լավ կադրին իրականացնում եք կներեք, բայց դուք այդքանը չեք համապատասխանում, բայց մի հատ ուրիշ կիսագրագետի ընդունում են գովը, մեղադրում են կրկին բուրին։ Ես կցանկանայի, իհարկե հասարակությանը, մեր հասարակությանը որոշ քնքիրները անհետքելի են, բայց մյուս կողմից ես չեմ կարծում, որ գործատուները մեզ շատ մեղադրում են, թե միևնույն ժամանակ չեմ կարծում, որ մենք պիտի այդպես ընկալենք իրենց։ Ուզում եմ Աբովյան Լանայի հետ ես ունեցել եմ եւ ունեմ շատ արդյունավետ համագործակցություն, եւ կարծում եմ, որ մենք իսկապես գտնում ենք այդ ընդհանուր եզրերը, որովհետեւ երբ մենք նոր ենք սկսել մեր շփումը, իսկապես ինքնաբերություն չէ, պիտի իմանաս, պիտի իմանաս ընդհանուրը։ Այսօր մենք արդեն հասել ենք այնտեղ, որ ասում ենք, չէ, ինքը թող ունենան փոխանցելի կարողություններ եւ ինքնություններ, եւ անհերքելի է այն փաստը, որ ինչքան են դու փորձես պատրաստի մասնագետ տալ, այդ մասնագետը կայանում է ժամանակի ընթացքում սեփական փորձի միջոցով։ Ես 2 տարում չեմ կարող 15 տարվա փորձ ունեցող թարգմանիչ լինել։ Այսինքն սա անհերքելի։ Ես մի սկզբում ճիշտ ասած ապրեցի վրդովում, այսինքն քննադատության կապակցությամբ 60-ից չափանիշները բայց եկեք մյուս կողմից էլ մենք չփորձենք, հա, այս վիրավորվածի կամ վրթովածի կեցվածքի մեջ մտնել եւ ասել, չէ, իրենք սխալ են, մենք ամեն ինչ իդեալական ենք, մենք ամեն ինչ իդեալական չենք անում, բայց մենք ունենք նաեւ մեր խնդիրները եւ մեր անելիքները, մեր խնդիրներն ու անելիքները առնչվում են գործատուներին եւ նրանց դերակատարությանը, հետքելի, սակայն չէ սահմանափակվում նրանցով, եւ սա է ամենակարևորը, որտեղ երեք էլ մենք ունեցանք քննարկում, եւ երեք էլ եկանք եզրակացության, որի վերջում կրթությունը միտված չէ աշխատաշուկայում տեղեր զբաղեցնողներ պատրաստելու, այլ միտված է ապագայի, եւ այսօր էլ նշվեց, եւ ես կուզենայի այսօրվա մեջ ամփոփումը այդպես անել, նախ շնորհակալություն բոլորի ձեր ակտիվ հետաքրքրության եւ ակտիվ մասնակցության համար, ես հուսով եմ, որ այն ինչ ցույց տվեցի եւ փորձի փորձովս ձեզ հետ կիսվել է, օգտակար է ձեզ համար։ Եվ մի բան, որը շատ կարևոր է, Լյանան էլ այսօր ասեց, ես ամեն օր սովորում եմ, մենք բոլորս ենք ամեն օր սովորում, եւ ես իմ դերակատարությունը որպես կրթողի տեսնում եմ սովորել սովորեցնելու մեջ։ Շնորհակալություն։